Լիքելքին ապեր լավ զապի սա խնդրում եմ Արտաշը ստավ հանգստացի խիսան մարա Էլա միշկարտայիք ուրա դեի պանտով մեկ ալիքի միմլը Հառախել վեզ դրոնիկ վրոնիկ չեմ բիլավորում Ara gelen set, bağış varmış Ասեմ ես բանը մոնտաժ չեմ անում ոչիվան։ Ես տեսել եմ մորա, արա վոսկա գրնած դու ես սորո։ Բարգոր Շատլեր բարգոր Ամոնձայն ու Աշխիրոջ դետա կապտապես Որեցիշ լավ է քերը վերկերակելես Այգինելը Որա գլխիս Չի գլխիս Դու գլխիս ու գլխիս Բոլեսի վերցեմ հա Ենա Այս արի հետևնա Ենա տեսել է բարդ Ապեր այս ծառի հետևնա Օրեսով արեքի հասը արա դեմս կեկի հասը օրեսով Այս քնից ակա Այ օրեսով լեփը Արա հենց դեմս եկավ զի խմեց ախպեր Ակա փնցել եմ եկել մտես Ակա դեմս Ուֆա Որտեղա Որտեղա անշտեղա Արա Ես ինչ լախանուց ա եղա ես Լախանքներ Լացեն դու շատ իզուր գտացեն ասել ես այդ գող ժամանակով Արա Համաձայն Մի քիչ համբերում էի ու Ֆամասա Ֆամասի Տրոպի դուք եթեից էի գնացել Լավ լավ Սպիտակ նա չի փակում
Ay su kvalitesi kapıyla. Şöyle bir bu mara bakışa kodlarım ve şey çünkü çıtırı gördüm.